Նախևառաջ ուրախ եմ ձեզ տեսնելու Հայաստանում։ Ողջունում եմ ձեզ, պարոն քաղաքապետ եւ պատվիրակության հարգելի անդամներ։ Լիոնը քաղաքն է, որտեղ մենք ունենք շատ բարեկամներ, կա բավականին ներկայացական եւ կազմակերպված հայկական համայնք։ Դա չէ լինի, եթե իհարկե չներ տեղական իշխանության եւ Ֆրանսիայի պետական ազգանների բարյացակամ վերաբերմունքը։ Ես համոզված եմ, որ մեր սերտ ու բարեկամական հարաբերությունները ակտիվ համագործակցությունը շարունակություն ունենալու։ Եվ համոզված եմ, որ այս ձեր այցելություններ նոր շունչ եւ ոգևորություն կտա մեզ։ Պարոն նախագահ, շատ մեծ շնորհակալություն եմ հայտնում ձեզ այս բոլոր ջերմ բառերի համար, այն ամբողջ բարեկամական կապերը, որը մենք ունենք մինչ օրս։ Ուժի մեջ են, շարունակվում են այս բարեկամական կապերը, շատ հին են։ Անպայման կցանկանամ հավաստել ձեզ, որ ես իմ կարողությունների շրջանակներում կանեմ ամեն ինչը եւ անում եմ, որպեսզի կարողանամ իսադար ինձ դրսեւորել Հայաստանին եւ այն բոլոր խնդիրներին, որին այսօր արճակատում է ձեր երկիրը։ Fournir aujourd'hui dans les moments difficiles que vous traversez.